κάνουμε. Λάβα, πίτσερο. Racin, dawaj! Raz, pas, dawaj! Udar! Let's
Let's go.
Dava,
Palcik, davaj. Davaj, neka. A, podigni tako. Da ću. Tu su nego, u takvim zemljima. Davaj, a, to stavci. Tako. A. Ovo, davaj. Rik. Ora, ragazzi! Mi sento sicuro. Dai! Che
Սուրխելելու միջև է ապրես ավելի արագ գնա սուր մանը քայլերով մոտիկացի քեզ գնդակին նայում այո Բազի մեշկիտները կանգի խաղացովի։ Դու ես, ապրես։ Սլելու գով։ Արն տեղը։ Գոր, զգուշ, գոր։ Սինքը պիյան։ Ինչը գիտեի։ Ես Հա, ես գիտեմ։ Չէ, չէ, չէ։ Մարդը դա։ Այն դա։
šta su ljudi gledali. Ah!
Ha!
Avazi. Ne Mustafa Avazi. Hadi gel gel. Hey Paz, kes gelsin hadi. Hadi. Basta! Ara, da! Beş! Iu! Iu! Iu!
ես։ Քու։ Ինչ։ Քու գնդակ դրի ֆունդես։ Գրիկ տեղը, արտ տեղը։ Արտ պոզիցիան դե։ Ah,
Thank you.
Паса! Пас, шут, гара! Слухи, че спосо! Yeah.
չէ աղի։ Համայն չէ։ Արդես դաց։ Հե։ Բայ քարել ես, բայ։ Ja, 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 ja
Hingom meg van.
Հալ վա ավականջան։ Չէ, վերջին։ Ես կարամ գորիս տանեմ, ենք արդեն, եթե բանտին եք անում, դուք ոչ կողան։ Ja, die Schmutz.
Ah, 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 ah
Ես կարող եմ հարցի քեդվի։ Ասած թե։ Հունատ մի արի։ Սիկ։ Ար, ար, մեջ տեղ մտի։ Մենա։ Սուր, մեջ գիտես խիչ։ Սուր։ Սղա, մեջ գիտես։ Նաշա արդեքշի։ Սուրան տեյնա։ Նաշա արդեքշի։ Սուրան տեյնա։ Սուրան տեյնա։ Սուրան տեյնա։ Okay, Kelly, yeah. Ա՜,
Račun! Давай, цвет, давай, цвет,